100 տարի։ Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Կոնջարյան, երկու հարց ունեմ։ Առաջինը խնդրում եմ բացատրեք, թե ինչով է պայմանավորված այս հայտարարության ընդունման անհրաժեշտությունը, եւ երկրորդ հարցս ձևակերպելու համար կարդամ երրորդ կետից հայտարարության մի փոքրիկ հատված։ Այս ջանքերը կներառեն Ադրբեջանի Հանրապետության հիմնական մասի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև Հայաստանի Հանրապետության տարածքով անխոչնդոտ հաղորդակցությանը, Հայաստանի Հանրապետության համար միջազգային ու ներպետական հաղորդակցության փոխադարձ առավելություններով։ Խնդրում եմ բացատրեք, փոխադարձ առավելություններ ասելով մենք ինչ նկատի ունենք, փոխադարձ առավելություններ այդ հատվածի վրա, որով տրվելու է անխոչնդոտ ճանապարհ մեր հարևաններին, թե փոխադարձ առավելություններ հետագայում։ Ուրեմն հայտարարության ընդունման անհրաժեշտությունը ես հիմնավորման մեջ իմ խոսքի սկզբում ասացի եւ նաեւ հայտարարության տեքստը ազգային ժողովի կայքում հիմնավորումների մեջ կա։ Ես արդեն նշեցի, որ ծանրակշիռ փաստ է տեղի ունեցել եւ 2025 թվականի օգոստոսի 8-ին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատվել է խաղաղություն։ Դա մի բան է, որը ամեն օր կամ ամեն տարի կամ նույնիսկ ամեն մի տասնամյակում չի, որ տեղի է ունենում։ Դա մի բան է, որի մասին երազել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տասնամյակներ շարունակ եւ դա հաստատված փաստ է։ Եվ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որպես պարլամենտական երկրի պարլամենտ մենք կարևորել ենք, որպեսզի փաստաթղթավորված կերպով արձանագրի խաղաղության հաստատման փաստը եւ նաեւ կոչ անի թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս գտնվող շահագրգիռ կողմերին պահպանելու, պաշտպանելու եւ զարգացնելու համար ուրեմն խաղաղությունը։ Ձեր երկրորդ հարցին երևի ճիշտ կլինի պատասխանեմ արձագանքից հետո, որովհետեւ ժամանակը սպառվեց, չեմ հասցնի այդ ընթացքում։ Խնդրում եմ բացատրեք, թե ինչ է նշանակում այդ փոխադարձ առավելությունները։ Դա վերաբերվում է այդ հատվածին, որ մենք տալիս ենք մեր հարևաններին անխոչնդոտ միանալու համար իրենց երկու հատվածներին, թե հետագա մեր հաղորդակցությունների բացման հետ կապված։ Դա վերաբերվում է բոլոր այն ընթացակարգերին, ինչը որ կվերաբերվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոմունիկացիաների ապաշրջափակման արդյունքում տեղի ունեցող ուրեմն փոխառընչություններին։ Բոլոր ամեն ինչ, ինչը որ վերաբերելի է լինելու Ադրբեջանի համար, վերաբերելի է լինելու նաև Հայաստանի համար։ Ես ուզում եմ ասել, որ այսօր այդ անխոչնդոտ բառը շատերի մոտ տարբեր նաև բաներ է առաջացնում, ուրեմն զգացողություններ եւ շատ մանիպուլացվում է։ Մենք այսօր տարբեր երկրների հետ ունենք անխոչնդոտ հաղորդակցության վերաբերյալ նաև փաստաթղթեր։ Անխոչնդոտը չի նշանակում որևէ օրենսդրական կարգավորումից դուրս։ Անխոչնդոտ նշանակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, օրենսդրության, տարածքային ամբողջականության սահմաններում, բայց անխոչնդոտ այն տրամաբանության, որ մենք այսօր նաև այլ երկրների հետ ունենք անխոչնդոտ հաղորդակցություն։ Իսկ ինչ վերաբերում է փոխադարձ առավելությունների, նորից եմ ասում, այն ինչ որ վերաբերելի կլինի մեզ Ադրբեջանի համար Հայաստանի տարածքով անցնելու դեպքում նույնը վերաբերելի կլինի մեզ համար Ադրբեջանի տարածքով մեր անցման դեպքում երկկողմ տարանցիկ Հայաստան, Ադրբեջան տրամաբանության մեջ, այսինքն ամբողջությամբ իդենտիկ է լինելու փոխադարձ առավելությունը, ամբողջությամբ չի լինելու այնպիսի մի բան, որը որ վերաբերելի կլինի մեզ եւ վերաբերելի չի լինի Ադրբեջանին, կամ վերաբերելի կլինի Ադրբեջանին, որը վերաբերելի չի լինի մեզ։ 100% հայելային լինելու այս ամբողջը։ Դավիթ Դանիելյան։ Շնորհակալություն, պարոն Կոնջարյան, անկախության օրը ես տեղ խոշորացված համայնքում էի եւ դուք քաջատեղյակ եք, որ ես բազմաթիվ անգամներ եղել եմ այնտեղ կրակոցների եւ տարբեր ռազմական միջադեպերի ժամանակ եւ առաջին անգամ էր վերջի տարիներին, որ ես այնտեղ համայնքի ղեկավար եւ վարչական ղեկավարների հետ քննարկում ունեցա բացառապես կապիտալ ծախսերի հետ կապված կենցաղային կարևորագույն համայնքի համար նշանակություն ունեցող հարցերի եւ մենք չէինք խոսում կրակոցներից օգոստոսի 8-ից սկսած այդ ուղղություններով դուք գիտեք, որ երկար տևական ժամանակ կոնկրետ ժամին կրակոցներ էր սկսում այդ ուղղությամբ կոնկրետ ժամերին այդ կրակոցները օգոստոսի 8-ից հետո դադարել է եւ կուզենամ, որ մենք եւ մեր գործընկերները մեր խոսակցության մեջ էլ բարբերաբար այդ անգամանքը նույնպես շեշտենք։ Մենք շունեցիներս դրանով էլ ենք տեսնում, որ օգոստոսի 8-ից հետո խաղաղություն է, բայց դրա հետ զուգահեռ ես չեմ կարող պատկերացնել ինչով է պայմանավորված, որ ընդդիմադիր մամուլը եւ նաեւ մեր գործընկերները փորձում են օգոստոսի 8-ի համաձայնագիրը կապել ամեն ինչ հետ բացի խաղաղության։
Խնդրեմ ձեր մեկնաբանությունից, չէի ցանկանա կրկնվել, բայց կուզենամ այդ մասով մեկնաբանություն տաք, ինչի է դա կապված։ Որովհետև իմ համոզմամբ ընդդիմությունը շահագրգռված չէ խաղաղությամբ, որովհետև ընդդիմությունը կոնֆլիկտը դրել է Հայաստանի Հանրապետության հիմքում։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը եւ իրենց կառավարման թիմերը Հայաստանի Հանրապետության պետականությունը ականապատել են կոնֆլիկտով։ Ականներ են դրել մեր պետության հիմքում, որ եթե հանկարծ Հայաստանի Հանրապետությունը մի քիչ աչանի, մի քիչ ձախանի, եթե ուզենա մի քիչ լինի ինքնուրույն, եթե ուզենա ինքնիշխան լինել, միանգամից այդ կոնֆլիկտը պայթելու էր եւ ամբողջությամբ ցրիվ էր տալու ու ջախջախելու էր մեր պետականությունը։ Սա է եղել այն հայեցակարգը, որը որ Հայաստանի Հանրապետության 3 նախագահները իրենց քաղաքականությամբ դրել են Հայաստանի Հանրապետության հիմքերում, Հայաստանի 3-րդ Հանրապետության հիմքերում։ Եվ ի սկզբանե ճարտարապետությունը այնպիսին է եղել, որ հնարավորություն չտրվի, որ Հայաստանը որպես պետություն լինի կենսունակ։ Դրա համար, երբ որ մենք հիմա խոսում ենք նաև եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր համաժողովում 4 հանրապետության հռչակումը համարեց առաջիկա ռազմավարական անելիք, նաև ուղղակիորեն կապ ունի սրա հետ, բայց դուք արձագանքեք, ես կշարունակեմ։ Խնդրեմ, համեցեք արձագանք։ Որպես քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար առաջարկում եմ այն փուլից, երբ արդեն կոնկրետ կոմունիկացիաների վերաբերյալ քննարկումներ լինի Հայաստանի կառավարության, Ադրբեջանի կառավարության ներկայացուցիչների միջև, գուցե փակ ռեժիմով ազգային ժողովի քննարկում իրականացնենք, որպեսզի ավելորդ այդ տարատեսակ Չնայած երբեմն կարող ավելորդ չլինի, որ օբյեկտիվորեն անհանգստություն է մարդկանց մոտ, որպեսզի գոնե պարլամենտը ներկայացնող մարդիկ, падգամավորներ նաև ավելի մանրակրկիտ իմանան ինչա տեղի ունենում ու այդ թեման փակենք, անցնենք հենց կոմունիկացիաների ճիշտ ձևավորման եւ շարունակական այդ ամեն ինչը պահելու աշխատանքներով։ Շնորհակալություն, միանշանակ մենք դա կանենք, բայց ինչ որ վերաբերում է անդիմության պահվածքին, տեսեք, անդիմությունը ինքը մշտապես փախչում է ուղիղ բանավեճից, ուղիղ խոսակցությունից։ Հենց հիմա իրենց բացակայությունը այստեղ ինչի մասին է խոսում, որ իրենք չունեն փաստարկ։ Փաստարկ չունեն, կռվան չունեն, որպեսզի գան եւ այստեղ ուղիղ փաստարկով բանավեճի միջոցով փորձեն ապացուցեն, թե ինչով է խաղաղությունը վատ, որովհետեւ ի սկզբանե պարտված են, որովհետեւ ցանկացած մեկը, որը որ թուր է ճոճում խաղաղության դեմ, քաղաքականապես վախճանվում է հենց այդ պահին, որովհետև ցանկացած ժողովուրդ, ընդ որում դա միայն մեր մասին չի, ինձ թվում է։ Յուրաքանչյուր ժողովուրդ ուզում է խաղաղություն, եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ աշխարհի որևէ ծայրում, երբ որ դեմ է գնում խաղաղությանը, ինքը այդ պահին կնքում է սեփական մահկանացուն, եւ դրա համար ընդդիմությունը քաղաքականապես ըստ էության սնանկա ասելիք չունի, դրա համար մենք նաեւ քիչ առաջ տեսանք, որ վարման կարգի պատրվակով իրանք դալիճից ուղակի ճողոպրեցին, որպեսզի նույնիսկ այդ պահը, այդ մի քանի վայրկյանը դալիճից թողել հեռանալու, բան չլինի, որովհետեւ հոգեբանորեն դա իրենք էլ են հասկանում, որ ամոթալի է ուղակի։ Սա է իրանց ընդհանուր ուրեմն բանը, պահվածքը։ Ունեք արձագանք, պարոն Դանիելյան։ Արձագանքեցիք, Դավիթ Կարապետյան։ Շնորհակալություն, պարոն Կոնջորյան։